Սնանք ճանաչված ընկերություններին կործանման տանելու փոխարեն պետք է հնարավորություն տալ ոտքի կանգնել։ Սա բխում է եւ պարտատիրոջ եւ պարտապանի շահերից։ Սնանկության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ անելու վերաբերյալ նախագծի նպատակը հենց ֆինանսապես առողջացման երաշխիքների ներդնումն է։ Ինչպես գիտեք, պրակտիկան մեր մոտ հիմնականում ավարտվում է նրանով սնանկության գործերի, որ լուծարվում են, դադարում են ընկերությունների գործունեությունը, ուստի այդ խնդրի լուծման համար որոշակիորեն փորձել ենք բարելավել ֆինանսական առողջացման նորմերը, հնարավորություն տալով ավելի երկար ժամկետ տալով ֆինանսական առողջացման ծրագրի իրականացման համար։ Ոլորտի մասնագետները նշում են, որ սնանկ ճանաչվելուց հետո ընկերության լուծարումը կանոն է դարձել։ Սնանկության գործերով կառավարիչների կոլեգիա ինքնակառավարող կազմակերպության տնօրեն Խաչատուր Ղահրամանյանն իր պրակտիկայում եզակի դեպքեր է հիշում, երբ սնանկ ճանաչված ընկերությունները ֆինանսապես առողջանալու ծրագրեր են ներկայացրել։ Ներկայումս գործող օրենքի տեսակետից առողջացման ծրագիրը 3 տարի է, 2 տարի գումարած 1 տարի ժամկետ է ենթադրում եւ շատ դեպքերում տնտեսավարող սուբյեկտները հնարավորություն չեն ունենում այդ ժամկետներում իրականացնել իրանց իրավունքները, որտեղ բոլորիս հայտնի է, որ ճգնաժամ կա տնտեսական եւ այդ առումով ժամկետների երկարաձգումը շատ ողջունելի է եւ առավել հնարավորություն կտա օրենքով սահմանված կարգով առողջացման ծրագիր ներկայացնելու։ Օրինագծի մշակման աշխատանքների մասնակցող փորձագետ Կարապետ Բադալյանը նշում է, որ հատուկ գերաշխիքներ են մշակվել առողջացման ծրագիրը ֆինանսավորողի համար։ Պարտապանին ֆինանսավորում տրամադրողը գրանցվում է որպես պարտատեր եւ նրա պահանջը բավարարվում է առաջնահերթ։ Մեր օրենքը նախատեսում է, որ հնարավոր է պարտապանին ֆինանսական առողջացման ծրագրի ընթացքում վարկավորում իրականացվի ֆինանսավորում առողջացման ծրագրի, սակայն որևէ երաշխիք չէր տալիս այդ ֆինանսավորում իրականացնողների համար, այնինչ մենք փորձեցինք այդ խնդիրը լուծել, որ շատ մեծ ռիսկի է դիմում ֆինանսավորողը, երբ որ սնանկության վարույթում գտնվող կազմակերպությունը փորձում է ֆինանսավորել։ Խաչատուր Ղահրամանյանը թե ողջունելի է համարում օրենքում փոփոխությունների նախագիծը, այնուամենայնիվ նկատում է, որ կան նաև խնդիրներ։ Մասնավորապես խոսքը վերաբերում է ընկերությանը սնանկ ճանաչելու վճիռը հետաձգելու վերաբերյալ սնանկության գործերով կառավարչի կողմից դատարանին ներկայացվող դիմումների ժամկետներին։ Այդտեղ ժամկետներում հնարավոր չէ պարտավորությունը կատարել։ Օրինագծի նախաձեռնողները սակայն նշում են, որ հանրության ներկայացված է նախագծի աշխատանքային տարբերակը, և քննարկումների արդյունքում դեռևս լրամշակումներ կարվեն։